աշխարհի աղն ենք։ Չեմ կարող վիճել, քանզի աղի պես ցիր ու ցան եղել ու ողջ աշխարհում մի թիզ չենք թողել, ուր հայը դեռ իր ոտքը չի դրել։ Աշխարհի աղն ու համն ենք, բոլոր ազգերի հետ հարմարվող ենք, ու լավ օրից չէ, որ տարածվել ենք ու ողջ աշխարհին համ ու հոտ տվել։ Ես ողջ աշխարհից հավաքել, բերել, աղս իմ տանը պահել եմ ուզում։ Փույթ չէ, թող համը կորի աշխարհի, հայիս ես իր տուն բերել եմ ուզում։ Թող քանի լեզու սովորես, գիտես, դու այնքան մարդ ես։ Համամիտ եմ ես, հայս իր լեզվով հավերժ թող խոսի ու իր մանուկին հայերեն կանչի։ Ու նորից այն մեծ Հայքն եմ ուզում, Վան, Մուշ, Անին, Կարինն եմ ուզում, աղս այնտեղ եմ ես ցանել ուզում, ու նախնիներիս հանգիստն եմ ուզում։ Մեր հին վանքերը նորոգել ու հային այնտեղ տեսնել եմ ուզում, որ մոմեր վառած աղոթքն առ Աստված տեսնել ու հանգիստ մեռնել եմ ուզում։ Հին եկեղեցում պատարագ լսել ու շարականն եմ լսել ես ուզում։ Հայի պսակն եմ տեսնել ես ուզում ու մանուկների կնունքը մեկտեղ։ Ես մեր այն մեծ Հայքն եմ ուզում ու ողջ ազգիս եմ հավաքել ուզում։ Ապրեն, արարեն ու պաշտպան լինեն Աստծո աշակերտ իր զինվորի հետ։ Ու մտածում եմ, հո շատ չեմ ուզում։ Ոչ, իմ պապերի երկիրն եմ ուզում, որ օտարն է այսօր վայելում ու մեզ աշխարհի աղն է դարձրել։ Թեկուզ աշխարհի աղն ու համն ենք, օտար ազգի հետ ուծվել չեմ ուզում։ Աղն ու համն ենք ասելով, սփռվում ենք աշխարհով, և այդ հսկա կաթսայում եփվում, եփվում դարերով։ Ու ապրում ենք մենք մոլոր, անվերջ խաչը կրելով։ Ճակատագիրն է հայի, դառն է համը մեր աղի։ Որքան մարդ կա այսօր երկրում, նույնքան սրբացած երկնում։ Հանուն երկրի փրկության զավակներն են դրախտում։ Աշխարհում կա՞ մի այլ ազգ այսքան սրբեր դրախտում։ Մեր ցավը մեզ, կարծես քիչ, այսօր երկիրն է դժոխք։ Ազգը հալածված իր հողում, հանուն հավատի թե ի վերուստ, որ ազգն ունի աշխարհում այսքան սրբեր դրախտում։